Ադրբեջանի սանձազերծած պատերազմի օրերին թիկունքում կանգնած էին կամավորները, անում էին անհնարինը, հնարավորինը շատ օգնություն ցուցաբերելու համար, թե Հայոց բանակին և թե ստիպողաբար իրենց տներից դուրս եկած արցախցիներիին։ Լիլիթ Աղաջանյանն էլ վիրավոր զինվորների կողքին է 2016 թվականից։ 13 տարեկան էր, երբ սիրեց զինվորի կամքն ու ուժը։ 90-ականների պատերազմ տեսած սերունդ է, իմ համար պատերազմը մի քիչ շատ ծանր բան է։ Երկու երեխաների մայրը ցանկացած զինվորի համարում է իր երեխան, սկզբում օգնությունը հասցնում էր սահման, այսօր արդեն նրանց կողքին է։ Իրանք ինձ ճիշտ ասած մորքուր են ասում։ Իրանց ցավը տանեմ, շատ լավն են մեր երեխեքը։ Ես որ գնում եմ զինվորների մոտ, ես ճիշտ ասած իրանց հետ պատերազմից չեմ խոսում, որովհետև ես չեմ ուզում իրանք այդ նորից վերապրեն, դա որովհետև համ իմ համար է շատ ծանր լսել, թե այդ այսպես ասած կյանք չտեսած երեխեքը ինչերի մեջով են անցել։ Իրոք մեր երեխեքին շատ դժվար բախտի բաժին է հասել ու իրանք փառքով պատիվով մեծ արժանապատվությամբ դուրս եկան։ Կապ չունի հիմա իրավիճակը ոնց է դասավորվել, բայց մեր երեխեքը մեկ է իրանք հաղթել են։ Իրանք, ես վստահ եմ, որ իրանք իրանց ընկերների արյունը չեն ներելու։ Զինվորը պիտի գնահատված լինի, ասում է Լիլիթ Աղաջանյանը, երբ աջակից ձեռքը օգնության է հասնում, անկախ ամեն ինչից, նրանք նոր կյանք են ստանում։ Ես շփվում եմ մոտ երևի, քանի զինվոր ունեմ, 10-15 երևի, սենց հասեմ։ Բոլորը խոստացել են, որ ավելի շուտ ես եմ, բոլորի խոստացել են, որ ամառը իրանց հյուր եմ գնալու, ու ես մի երազանք ունեմ, որ մի օր իմ տղաները հավաքվեն, ու զանգեն ինձ ասեն, որ իրանք արդեն քայլում են, չգիտեմ, ոտքից վիրավորները քայլում են, ունեմ տղաներ, որ ոտք չունեն, չգիտեմ, չեն բողոքում, չեն դժգոհում։ Սխրանք գործողների ուշ տվողը կողքին կանգնած ժողովուրդն է, այս կամավորները զինվորի թիկունքի պաշտպաններն են, թե դժվարին և թե լավ օրերին։ Սիրո պատմություններ կիսատ մնացին, իչքան մանուկներ իրանց պապաների պապա ասելուն կարոտ են մնացել, իչքան ջահել կանայք մնացել են առանց ամուսին, առանց թևու թիկունքի ու ամբողջ կյանքի ծանր բեռը իրանք հիմա մենակով են կրելու։